Այդ ձեր աշխատավարձի չեկն է։ Իսկ իրանք ինչ են ասում։ Իրանք 450-ից 470,000։ Ասել է որ 450-470,000 փող ենք ստանում, բայց մենք դες գումար չենք ստացել ընդհանրապես։ Ինչքան եք ստանում։ Ամենաբարձրը 360-370,000։ Այս դեպքում արմիությունը մեզ չի օգնել, ընդհակառակը մոլորեցրել է, հա, որ մեկ օրենք է, դե տենց նենց չի, որ սաղ աշխատակիցները օրենսգիրքը կարդացել են, գիտեն օրենքները, գործադուլը ոնց են անում, պահանջները ոնց են անում, իրանց մոտելը որ գնում եք, իրանք չեն օգնում ես։ Դրա համար էլ սենց հիմա Զանգեզուրի պղնձամոլոդեան կոմբինատը հարկ է համարում նշի, որ մեր գործադուլը անօրինական է։ Ես մեր հիմնարկի ամենաբարձր աշխատավարձ ստացող պաշտոնը իմ բանվորների մեջ։ Ես ստանում 460-ից 470,000 դրամ փող։ Ամենավեցերորդ ռազիատ ամենաբարձր պաշտոնն է։ Բայց դրանից իմ ակր աշխատավարձը ստենց է։ Բայց կա 300,000 ստացող, 280,000 ստացող, մեկ սմենային եք աշխատում, ասենք գիշերային էլ, ամիսը 24 օր, 23 օր։ Այդ 400 քանի հազարն էլ որ ասում, դա մեծ թիվ չէ, էլի։ Եթե համեմատում ես իրանց աշխատավարձների հետ, չգիտեմ, տասնյակ միլիոններ են ստանում իրանք։ Թող մի հատ իրանք հանրայնացնին այդ վերնախավի միջին աշխատավարձը, մեկ էլ բանվոր դասակարգի միջին աշխատավարձ։ Տեսնի անգամներով ինչքան է տարբերություն տալիս։ Արմիության փող, որ իզուր են պահում, հələ մի հատ էլ պետք է հետաքննություն անցկացվի, արմիությունը մեկ էլ այդ հիմնադրամը։ Մի հատ հանրայնացնին, տեսին ով է օգտվել այդ ապահովությունից, բանից, հիմնադրամից, մեկ էլ արմիությունից։ Թող հանրայնացնին ով է օգտվել, այդ միլիոնները որ գնում անդե, տեսնիք ինչա դառնում այդ փողերը։ ԶՊՄԿ-ի նոր հայտարարության իմաստը որն է, ձեր կարծիքով իրանք ինչ են ուզում ստանալ։ Իրանք ուզում են ճնշած լինել, բայց չեն հասկանում, էլի, որ ինչքան ճնշում են, այնքան հակազդեցությունը ավելի է մեծանում։ Պետք է գան կոմպրոմիսի։ Հիմա այս կոմբինատը նես չի, որ միշտ կանգնած մնալու։ Այս կոմբինատը աշխատելու է, ժողովուրդը հենը կանգնած, աշխատելու է կոմբինատը մեր ուզած ձևով աշխատելու։ Հիմա մարդիկ սաղ գիտակից են տրած, ոչ վախումը, ոչ բենն անում, ասենք այդ չնչին աշխատավարձները բոլորն էլ կարան աշխատի։ Մինը պատշարա, մեկը սվար չկա, սաղ Հայաստանում սաղ աշխատանքի մարդիկ խնդրում են, որ կին աշխատանք, Հնդկաստանից գալիս են ստե աշխատում։ Այդ չնչին աշխատավարձները դա ոչի պենչ։ Հələ առաջին թող համեմատեն իրանց աշխատավարձների հետ, հետո նորասին, որ մեր անիրատեսական ասում փողեր եք ուզում։ Այդ 50% որ ասում եք բարձրացրեք, միջին աշխատավարձը կարող է 150-ից 170,000 դրամ ավելանա, բոլորինը, միջինը, էլ է ասում, որովհետև մարդ կա 300,000 ստանում, 200 քանի, ամենաբարձրն էլ 400 քանի։ Այդ միջինը 150,000 դրամ ես եկա կոմբինատի համար, դա ոչ մի բան չի։ Այսքան մարդ որ այստեղ հավաքվել է, բոլոր մեծամասնությունները այդ սովի տարիների ապրած մարդիկ են, էլի, այդ որ վախեցնում են չի աշխատելու այս կողմ են կողմ, մարդիկ որ չաշխատել մի տարի կամ 5 տարի, մարդիկ էլի հաստատ սով չի լինելու, էլի, ամեն մեկը մի ձևով իր ընտանիքը այգի է մշակել։ Այգի է մշակելու, անասուն է ուզած ձևով աշխատելու։ Հայգի է տալու չեք, հայգի է տալու չեք։ Որովհետև Չեն կարող ուրիշ աշխատացնել։ Ընդերքը պատկանում է ժողովրդին, բայց մեզ դրած են կոպիտ ասած համբալի տեղ աշխատացնում են։ Կես անգամ արտադրությունը ավելացել է, 1.5 անգամ։ Բայց ոչ մի տոկոս մեր վրա դա չի անդրադարձել։ Լրիվ մտնում է իրաց գրպան։ Դրա համար իրաք ստանում են, ասա պարոն Խուդորին, քանի միլիոն աշխատավարձ է ստանում։ Հələ առաջինը թող միրա այդ վերնախավի աշխատավարձների միջինը հանրայնացնին։ Խեն թակում պա։ Թող ասին տնօրենը ինչքան է ստանում, բանվորը ինչքան։ Օրինակ ես մտնում եմ Google-ով հիմա կարաս էլի նայում ես, որ տնօրենի աշխատավարձը տարեկան, եթե 120,000 եվրո է, այն բուրճիկի աշխատավարձը 60,000 եվրո է։
Բայց մեր բուրջիկի աշխատավարձը օրինակ 1000 դրամա տնօրենը մի քանի միլիոն 25%-ը կառավարություն պետական է դարել շատ ուրախ ենք դրա համար պետք է ավելի շատ լինի պետք է կոնտրոլի պակետը հենի կառավարության ձեռն կառավարությունն էլ պետք է աշխատի էլի պետք է հիմա կառավարության կողմից մարդ կա կոմբինատում Նարեկ Բաբայանը ով է տեսել Նարեկ Բաբայանը Ում ենք տեսել որ շշուկներ են աշխատողից դարել է միլիարդատեր։ ըստ օդում կախված լուրերի իրանք էլ են լատի ասում էս հիմա շշուկներ չէ սաղել գիտում են որ Նարեկ Բաբայանը մեկ միլիարդատեր է դարած գործ էր անում դե իրան ասում են ինքը ասել հա անում բայց մի հատ Նարեկ Բաբայանի աշխատավարձն էլ թող հանրայնացնին Արկած վիճակը նայեք, ատամները թափած, գյուղի։ Բոլորը վախում են գինի բժշկի։ Եթե տարեկա դու պետք է գինիս մի հատ բժշկնում, ասկա, վախում են։ Որտեվ գինին եկա խնդիրները առաջանալու։ Այդ ապահովությունը вообще ես անձամբ ես եմ ասում դժգոհ եմ, ես վերջում։ Սաղել դժգոհ չի որ նա գոհմար։ Չէ, իմ տեղս եմ էլի խոսում։ Ինգո Արմենիայի աշխատանքը համարում եք 0 կարգավիճակ։ -1 0 կարգավիճակ։ Իմ տեղս եմ Թողեն ասել ստում է։ Մի 1200 դրամանոց անալիզը, տամա 800 դրամանոց հեմոգլոբինի անալիզը։ Վլավ տեմային գում ստամոքսի պան զոնդավորում 20000 չկա։ Չկա բա, իմ մոտ չկա, բա ինչ անեք, մեռնեք։ Դուք ման 0 կարգավիճակ Ինգո Արմենյան։ Անպայման տեղեկացրեք։